Այսօր վաղ առավոտից Արցախի հանրապետությունը ենթարկվել է ադրբեջանական զինված ուժերի ագրեսիայի։ Որևէ մեկը վեճ զոհավ, վեճ կորուստավ, վեճ վիրավորավ թող չուսածե։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստննականը։ Եկեք պայմանավորվենք մի բան։ Ինչ էլ լինի, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչում։ Առողջ քաղաքական աշխարհը մեզ հետ է լինելու։ Ես պատրաստ եմ զոհվելու հանուն մեր հայրենիքի։ Հայ ժողովուրդը ծնկած չի եղել եւ չի լինի։ Մենք պաշտպանելու ենք մեր հայրենիքը եւ երկարատև խաղաղություն ենք պարտադրելու ենք թշնամուն։ Հետևաբար տվեք ամբողջական հրամաններ։ Տվեք հրամաններ գնալ առաջ, շարժվել առաջ եւ բոլորով գնանք առաջ։ Որովհետեւ եթե մենք այս պատմությունը թողեցինք կիսատ, մենք շարունակելու ենք արնակամ լինել։ Անհրաժեշտության դեպքում լինելու ենք մեր զինվորների կողքին առաջնագծում։ Մեր պատասխանը լինելու է կոշտ ինչպես երբեք, հայկական բանակը տիրապետում է անհրաժեշտ բոլոր միջոցներին, հերթական անգամ ջախջախելու մեր հայրենիքի նկատմամբ ոտնձգություն իրականացնող թշնամուն։ Հակառակորդը ունի զգալի կորուստներ, ճշտված տեղեկություններով մոտ 200 անձնակազմի կորուստ, մարդկային կորուստ, 3 տասնյակին մոտ զրահատեխնիկայի կորուստ եւ 2 տասնյակին մոտ ԱԹՍ-ներ եւ այլ սարքավորումներ։ Այսօր ժամանակը չէ խոսել այն մասին, թե որն էր թշնամու այս չափ լկտիանալու պատճառը։ Հիմա բոլորիս սրբազան պարտքն է պաշտպանել հայրենիքը։ Մենք պարտավոր ենք ստապ գնահատել ստեղծված իրավիճակը եւ լինել մեր բանակի կողքին, նրա շարքերում նաեւ ամուր թիկունք լինել անկախ քաղաքական տարաձայնություններից։ Որևէ տեղ որևէ բան չի փոխել, իհարկե հիմնական ուղղությունները հակառակորդի եղել են հարավային ուղղությամբ Արաքսի Ջաբրայել Ֆիզուլիայի ուղղությունը եւ Թալիշ Մադաղիս եղնիկներ հատվածը։ Որոշ դիրքեր հետ ենք վերցրել։ Լայնածավալ պատերազմի պարագայում դիրք վերցնել, դիրք տալ ժամանակավոր բնույթ է կրում։ Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը կլինի այն զսպող քայլը, որը կարող է լավագույնս պատասխան լինի Ադրբեջանի այս հերթական լայնածավալ ագրեսիային։ 137 տանկ ենք խոցել եւ զրահատեխնիկա հակառակորդի։ Ոչնչացվել է ադրբեջանական 72 ԱԹՍ, 7 ուղղաթիռ եւ 1 ինքնաթիռ։ Вооруженные силы Азербайджана, они провалили решение своего задачи, как мне думается, военно-политического руководства и не смогли достичь никакого успеха. 4 օրում համարյա խփվել է այնքան թշնամու տեխնիկա, ինչքան մեր առաջին արցախյան պատերազմի ժամանակ։ Պատերազմը ավարտվելու է Ադրբեջանի պարտությամբ։ Հայաստանը դեռ մտադիր չէ դիմել ՀԱՊԿ-ին։ ՀԱՊԿ-ին դիմել է քաղաքական հարց է։ Հայաստանի զինված ուժերը ի վիճակի են պաշտպանել մեր երկրի անվտանգությունը։ Այսօր մարտական գործողությունների 5-րդ օրն է։ Դուք չեք պատկերացնում ինչպիսի հմուտ գործողություններով են մեր հրամանատարները կարողանում ղեկավարել իրենց ստորաբաժանումները։ Հակառակորդի բոլոր ուրեմն հարձակողական փորձերը իրենց անկախ իրենց չափերից եւ ուրեմն մարտավարությունից կրել են անհաջողություն։ Այսօր մենք ականատեսն ենք եղել լեգենդար եղնիկների հերոսական մարտական գործողությունները, որի արդյունքում ոչ միայն գրավել են անհրաժեշտ ստրատեգիական բարձունքներ, կետեր, այլ նաև հակառակորդին կարողացել են պատճառել բավականին մեծ կորուստներ։ Հակառակորդը այստեղ, որ ասենք վերջնական պարտված է կոնկրետ արդեն լրատվական դաշտում, ես վստահ եմ, որ այդպես է լինելու, որովհետև մենք թափանցիկ ենք, մենք բաց ենք, մենք պարզ ենք աշխատում, մենք մեր տունն ենք պահում եւ թաքցնելու ոչ մի բան այդ առումով չունենք։ Հատուկ նշանակության ստորաբաժանումների հետ այժմ մեկնում եմ առաջնագիծ իմ բաժին մարտը մղելու, քանզի ես արդեն առաջնագծում ավելի արժեքավոր կլինեմ, քան թիկունքում։ Մարտական գործողությունների բուն մարտի տևողությունը, անդադար մարտի տևողությունը եղել է 6-ից 7 ժամ։ Բայց հակառակորդը այդպես էլ ի վիճակի չի եղել լուծել որևէ ռազմավարական խնդիր։ Հայը
Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Արցախի Հանրապետության քաղաքացին դեր զորի ճամփորդը չէ։ Այսօր արդեն ժամեր առաջ Արցախի պաշտպանության բանակը իրականացրել է ակտիվ հակահարձակողական գործողություններ եւ հասել էական հաջողությունների։ Սա մի նոր սարդարապատ է եւ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի եւ այդ նպատակի անունն է հաղթանակ, ու մենք կհաղթենք, ու մենք անպայմանորեն կհաղթենք, ու չկասկածեք, մենք անպայմանորեն կհաղթենք։ Գյանջեի ռազմական օդանավակայանը հոդս ցնդեց Առաջին անգամ իմ հրամանով Արցախի զինված ուժերի ստորաբաժանումների հրթիռային համազարկ են տվել Գանձակ քաղաքին։ Ափսոսում եմ, որ մեր պատմական Գանձակին, Գյանջային, Կիրովաբադին մենք նրանց զինվորական մշտական տեղակայման վայրերին խփել ենք, որովհետև նրանք են պարտադրել։ Ուշքի եկեք, որովհետև շարունակելու ենք այլ քաղաքների եւ եթե անհրաժեշտություն լինի ավելի մեծ քաղաքների։ Եվ ես ուզում եմ հիմա կոչով դիմել, որ վերջին 1 տարվա ընթացքում բանակից զորացրված մեր տղաները այս պահից սկսած ներկայանան կենտրոնական հավաքակայան։ Ես խնդրում եմ նաև նրանք, ովքեր իրենց հետ ունեն հագուստ զինվորական, ձմեռային բաճկոն, եթե հանկարծ այլ մարդիկ ունեն սաղավարտ, զրահաբաճկոն, նաև այս մարդկանց խնդրում եմ, որ իրենք դա որևէ ձևով ուղարկեն։ Հակամարտությունների կարգավորումը պետք է իրականացվի փոխզիջումների հիման վրա։ Լեռնային Ղարաբաղը եւ Հայաստանը պատրաստ են զիջումների այնքանով, որքանով Ադրբեջանն է պատրաստ զիջումների։ Արցախը Հայաստան է, հայերի երկիրը, որովհետև միշտ այնտեղ բնակչության 80 եւ ավելի տոկոսը եղել են հայեր։ Ենթադրում եմ, որ ինչ որ ձևով կհասնի նաև ադրբեջանցիներին։ Ես ուզում եմ, որ իրենք իմանան, որ իրենց խափում են ամենալկտի ձևով։ Ադրբեջանը ոչ մի հաջողություն ռազմական առումով չունի։ Ես վստահեցնում եմ, որ ադրբեջանցիները Արցախից նոր զինադադար են խնդրելու, իսկ Ալիևը իր պարվա նախշունով փախնելու է Ադրբեջանից, թողնելով Ադրբեջանը աղքատության մեջ։ Գիտեք, այդպիսի օր չկա, որ մեր զինված ուժերը ադրբեջանական որևէ օբյեկտ շարքից չհանեն։ Այն ծրագիրը, որը դրված էր Իլհամ Ալիևի առջև շատ կար ժամանակամիջոցում թե խմել Ստեփանագերտում կամ Շուշիում միջազգային հանրությունը տեսավ, որ դա ձախողվել է։ Այսօր գնդակոծվում է Ստեփանագերտը։ Իմ տեղեկություններով դրվում է Ղարաբաղյան բանակի վերջնական հաղթանակի իրական հիմքը։ Հայ զորահրամանատարները ծրագիր ունեին հետ քաշվել Ջաբրայելի ուղությամբ եւ այնտեղ ներքաշել ադրբեջանական բանակի մեծ ուժեր։ Գործողությունը չափազանց հաջող է ընթանում։ Երբ որ խոսք է գնում Ադրբեջանի ամբողջ զինված ուժերի մասին, այդ թվում չգիտեմ ծովուժից ու սահմանապաներից ու հատուկ ծառայություններից հավաքված բոլոր զորքերը միասնական հարցակման մասին, որը դու ջախջախում ու հետ ես շպրտում, 1-2 դիրք, 1-2 կիլոմետր աջ ձախ հետ առաջը ոչինչ չի որոշում։ Հակառակորդը մեծ կորուստներ է տվել, ուրեմն մի շարք հատվածներում եւ նրա մեծածավալ հարձակման փորձը լիակատար ձևով ձախողվել է։ Ձեզ հետ Հայաստանի վարչապետն է խոսում։ Դասում եմ, պարոն վարչապետ։ 5-րդ պաշտպանական շրջան։ Հա։ Այդ հարցը չեմ կարող ասել։ Այ ապրես շատ։ Հայրենիքը մշտապես ձեր առաջ պարտքի տակ է ելնում։ Հոկտեմբերի 9-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարեց Հադրութ քաղաքը գրավելու մասին, ինչին ի պատասխան Արցախի նախագահի խոսնակ Վարան Պողոսյանը պնդեց, թե դա իրականությունից հեռու է այնքան, որքան ադրբեջանական ահաբեկված զորքը Հադրութից, այսինքն տասնյակ կիլոմետրեր։ Արծրուն Հովհաննիսյանը գնաց Հադրութ եւ հայտնեց, որ չգիտես ինչու միայն հայերի է տեսնում։ Իսկ եթե առաջիկա 1-2 օրվա ընթացքում մենք չզգանք Ադրբեջանի պատրաստակամությունը խաղաղ ճանապարհով հարցի լուծման, դիմելու եմ առաջին հերթին Հայաստանի իշխանություններին, ճանաչելու Արցախի անկախությունը, միջազգային կառույցներին եւ աշխարհի բոլոր երկրներին։ Պատերազմը ընդդեմ Արցախի մեկնարկեց
մեզ համար ոչ անսպասելի կերպով։ Մենք գիտեինք եւ սպասում էինք հարցնայիններ, թե կոնկրետ որ ժամին եւ որտեղից կհարցակվի թշնամին։ Պատերազմի 18 օրվա ընթացքում մեր հերոսական զորքերը հյուսիսային եւ հարավային ուղություններով որոշակի նահանջ են ունեցել։ Օրհասական պահն է այսօր։ Հայրենիքը պահելու եւ չպահելու։ Իրենք լուրջ խնդիր ունեն, բայց ինչ են ասելու իրենց հանրությանը, երբ որ իրենց հանրությունը իմանա գրեթե 5000 զոհի մասին։ Նիկոլ Փաշինյանը առաջ քաշեց անջատում հանուն փրկության սկզբունքը։ Ողջ հայության ներուժը պետք է կենտրոնացնենք այս խնդրի լուծման վրա։ Հայրենիքի պաշտպանությունը արդյունավետ կազմակերպելու համար ներգրավել Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների նախկին եւ գործող նախագահներին, վարչապետերին, պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարներին, ռազմական եւ քաղաքական փորձառություն ունեցող այլ անձանց։ Հոկտեմբերի 19-ին ռուսական ՏԱՍՍ-ի հետ զրույցում Իլհամ Ալիևը հայտարարեց, որ Ադրբեջանը պատրաստ է դադարեցնել արյունահեղությունը եւ հարցը լուծել քաղաքական ճանապարհով։ Նույն լրատվամիջոցին ի պատասխան Նիկոլ Փաշինյանը պատրաստակամություն հայտնեց ժամանել Մոսկվա եւ բանակցել Ալիևի հետ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Արցախի հայերին Ադրբեջանի իշխանության ներքո ապրել պարտադրելը խախտում է միջազգային իրավունքը։ Ղարաբաղի հարցը գոնե այս փուլում եւ այս փուլից սկսած մինչեւ բավականին երկար ժամանակ դիվանագիտական լուծում չունի ըստեյության։ Ղարաբաղի մասին խոսում ենք մեր ժողովրդի իրավունքների մասին, որովհետեւ մենք ասել ենք դեռևս 90-ականների սկզբին ձևակերպել ենք, որ առանց Արցախի չկա Հայաստան։ Մենք բոլորս պետք է կանգնենք, դու ես հենց այն մարդը, որ այսօր պետք է վեր կենա, գնա զենք վերցնի, գնա այդ մեր հերոս տղերքի կողքը կանգնի։ Ուղիղ հեռարձակումից հետո Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց 6 քայլ պարունակող գործողությունների համախումբ։ Եթե այստեղ պետք է խոսել փոխզիջումների մասին, ապա այստեղ նույնպես փոխզիջումային տարբերակ կարող է դառնալ ռուսաստանյան խաղապահների ներկայությունը։ Հոկտեմբերի 24-ին հայկական կողմը սկսեց մարտական գործողությունները ներկայացնել ինտերակտիվ քարտեզի միջոցով։ Սա այն բնակավայրներն են, որտեղ վերջին 2-3 օրերի ընթացքում ընթանում են դիվերսիոն խմբերի չեզոքացման աշխատանքները, եւ այդ աշխատանքները շարունակվում են մինչ այսօր, մինչ այս րոպեին։ Իսկ ընդհանուր քարտեզի վրա ամբողջական երևում է այս հատվածը։ Մարտերի ընթացքում հակառակորդին հաջողվեց գրավել Կուբատնուն եւ որոշ ուղղություններով առաջանալ։ Ադրբեջանը հիմա առավել եւս ոչ թե Ղարաբաղի հարցի կարգավորում է ուզում, այլ ուզում է առնվազն Ղարաբաղի կապիտուլյացիա։ Նա ես ուզում եմ մենք շատ հստակ պատասխանենք մի հարցի։ Հայ ժողովուրդը պատրաստ է արդյոք փոխզիջումների։ Ես կարծում եմ, որ այո, հայ ժողովուրդը պատրաստ է փոխզիջումների։ Ես կարող եմ ասել, որ հայ ժողովուրդը նույնիսկ մենք պատրաստ ենք նույնիսկ ցավոտ փոխզիջումների, բայց արդյոք հայ ժողովուրդը պատրաստ է կապիտուլյացիա։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը ոչ մի պարագայում պատրաստ չէ կապիտուլյացիայի։ Արցախի ժողովուրդը, հայ ժողովուրդը, ամբողջ հայությունը կռվելու է անմնացորդ։ Ամեն ծառի, ամեն քարի, ամեն սանտիմետրի եւ ամեն միլիմետրի համար։ Թշնամին գտնում է այստեղից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա, առավելագույնը 5։ Եվ թշնամու նպատակն է, գերնպատակն է գրավել Շուշին, տիրանալ Շուշիին։ Ինչպես ասում են, ով տիրում է Շուշիին, տիրում է Արցախին։ Ադրբեջանի նախագահը ասում է, որ այդ զորքերը հարձակվում են դեպի Շուշի։ Բայց հարց է, ինչպես է լինում, որ հարձակվողներին մենք պիտի հատ-հատ հայտնաբերենք ու ոչնչացնենք։ Գյորբագյոր օպերացիան շարունակվելու է։ Եվ այդ զորակները, այդ անտառները, որտեղ նրանք հաճախ բախվելով մեր ստորաբաժանումներին փախնում են ու պայ են մտնում, սպասելով ավելի հարմար ու թույլ կետերի, որպեսզի նորից հարձակվեն,
իրենց համար դառնալու է դժոխք։ Ստեփանակերտի վերածնդի հրապարակում դիմավորել եմ կյանքիս ամենածանր լուսաբացերից մեկը։ Մեր հայրենիքի պաշտպանների հետ կանգնած ենք մինչև վերջ, կենաց մահու պայքարը շարունակվում է։ Օրվա ընթացքում հակառակորդը կրկին գրոհներ է ձեռնարկել Շուշիի ուղղությամբ, գրոհող ստորաբաժանումները, խմբավորումները հայտնաբերվել եւ ենթարկվել են կրակային ներգործության ու կրել են մեծ կորուստներ։ Ամեն դեպքում մենք մեր ժողովրդից թաքցնելու ոչինչ չունենք, խնդրում ենք վստահել պաշտոնական տեղեկատվությանը եւ հետեւել միայն պաշտոնական աղբյուրներին։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վարան Պողոսյանը Facebook-յան իր էջում գրառում արեց, որ Շուշի քաղաքն ամբողջությամբ դուրս է հայկական ուժերի վերահսկողությունից։ Նիկոլ Փաշինյանը գրեց. Շուշի համար մարտերը շարունակվում են։ Նոյեմբերի 10-ին հայտնի դարձավ, որ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ ստորագրել է պատերազմը դադարեցնելու հայտարարությունը։ Ես բոլոր այն քաղաքացիներին, ովքեր հասկանում են, թե ինչ է կատարվում, ես իրանց կոչ եմ անում պատրաստվել վրեժի։ Պատրաստվել վրեժի։ Այս կոռուպցիոներ օլիգարխ ստահակներին, այո, մենք ճիշտ չենք բանում։ Եթե մենք մի տարի առաջ համաձայնված լինեինք այդ բանաձևին, 5 տարածքների վերադարձի ըստ էության ունենայինք ավելի լավ վիճակ, քան ունենք այսօր։ Եվ դա ճշմարտություն է։ Բայց ով է, որ Հայաստանում կհավատար, որ դա ճիշտ ճանապարհ է։ Եթե ռազմական գործողությունները շարունակվեին, շատ մեծ հավանականություն կար, որ գրավվեր Ստեփանակերտը, Մարտունի, Ասկերանը, որից հետո մեր երկրորդ, երրորդ, չորրորդ, 5-րդ, 6-րդ պաշտպանական շրջանները կհայտնվեին շրջափակման մեջ եւ մեր հազարավոր զինվորներ կհայտնվեին շրջափակման մեջ։ Պատմությունը ցույց է տվել, ապացուցել է, որ հաղթանակը պատերազմում միշտ չէ, որ դարձել է հաղթանակ։ Նույն կերպ եւ պարտությունը պատերազմում միշտ չէ, որ դարձել է պարտություն։ Մենք մեր պարտությունը պիտի փոխակերպենք հաղթանակի, բայց պիտի փոխակերպենք նաեւ հաղթանակի մեր բանաձևը, որովհետեւ պատմությունը դա է ցույց տվել, որ հաղթելու համար պարտադիր չէ, երբեմն նույնիսկ պետք չէ հաղթել ուրիշներին։ Հաղթել նշանակում է հաղթել հուսահատությանը, հաղթել անելանելիությանը, հաղթել ճակատագրին, հաղթել մահվանը։